5-րդ սերնդի ջերմոց ագրարային համալսարանում ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած նոր ջերմատունը գյուղատնտեսության արտադրողականությունը խթանելու համար է։ Հիմա միայն դասախոսությունները չեն, որ կօգնեն ուսանողին լիարժեք պատկերացում կազմել առարկայի մասին։ Հաշվի առնելով գյուղատնտեսության կարևորագույն դերը Հայաստանի տնտեսական զարգացման գործում, այս ծրագիրը լիովին համահունչ է Հայաստանի գերակայություններին։ Նպատակը գյուղատնտեսության արդյունավետության բարձրացումն է և գյուղատնտեսության եկամտաբերության ապահովումը։ Սա նվեր է Ճապոնիայից և ամերիկահայ բարերարներից։ Նոր ջերմատունը գործնական վերապատրաստման հնարավորություն կտա ագրարային համալսարանի ուսանողներին, մասնագետներին։ Պրոյեկտի հետ քննարկում ենք, որ կարող ենք մասնագիտական կողմնորոշման համար նաև մարզերից, տարբեր տեղերից երեխաներին բերել և այստեղ նրանց ուղակի ներկայացնել սա։ Սա դիմորդներին, այսպես ասած, գրավելու քայլերից մեկն է։ Սովորողներին էլ մոտիվացնելու, որ հետագայում զբաղվեն գյուղատնտեսությամբ, ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել։ Պետք է հաշվարկել, թե ինչքանով է այն տնտեսապես ձեռնտու ջերմոցի կիրառման համար, որովհետև կա նաև մարդկային ուժ և ներդրում է կատարում նաև ռոբոտային համակարգի մեջ։ Համալսարանում փորձարկելուց ու հաշվարկների իմի վերելուց հետո պարզ կլինի ձեռնտու է այսպիսի ջերմոցը, թե ոչ։ Ալադավթյան, ժամ լրատվական։